Վերին խոտանանցիները դեկտեմբերի 24-ին համախմբվել էին գյուղի մշակույթի տանը։ Նրանց համար կազմակերպվել էր ամանորյա միջոցառում։ Գաղափարը համագյուղացի սևակինն էր։ Ցանկացել եմ եւ Վերին խոտանանի բոլոր երեխաներին եւ արցախցիներին տոնական օր մատուցեմ, ինչպես նաեւ ձեր պապիկով, Ձյունանուշիկով, նվերներով իրենց տոնը էլ ավելի տոնական դարձնելու համար, որպեսզի, քանի որ հիմա գյուղական համայնքներում այդքան է միջոցառումներ չկան, որոշեցիք, որ ինչ չէ, գյուղական համայնքներում էլ տոնական միջոցառումներ լինի։ Ամանորյա միջոցառումները բոլորի համար են, կապ չունի մեծ ես թե փոքր։ Բնակիչները ոգևորությամբ ընդունեցին մատուցված երգն ու պարը։ Վերին խոտանանի վարչական ղեկավարի խոսքով նման միջոցառումները կարևոր են հատկապես գյուղական բնակավայրերում։ Իվերչո ժամանցի միջոցներն այդքան էլ բազմազան չեն։ Գոնե այս մի ժամը երեխաներին զբաղեցնելու, ցրելու իրենց հոգսերից։ Վերջում էլ մանուկները դիմավորեցին օրվա գլխավոր հերոսներին՝ Ձմեր պապին և Ձյունանուշին։ Նվերներ ստացան փոքրերն ու մեծահասակները։